Ուզում եմ, որ մենք բոլորս շատ վեհ սրտերով, ջերմ հոգով, երախտագիտության անսահման զգացումով մեր միասնական, ամբողջական ծափահարություններով մեր հարգանքը, նվիրումը, հավատարմությունը հայտնել մեր ազգային հերոսին, Մոնթե Մելքոնյանին, Եվ իր միջոցով հայրենիք ազատագրած, այդ ճանապարհի մեջ իրենց կյանքը ընծայած, մինչև այսօր անհայտության մեջ գտնված, տարբեր աստիճանների վիրավորում ստացած, մեր բոլոր հայրերին, եղբայրներին, զավակներին, մեր ընկերներին, ում ժառանգությունը այս մարդիկ ոչ միայն մսխեցին, այլև ամբողջությամբ կործանեցին, այդ ժառանգությունը, որ մեզ հասել էր արյան գնով, հերոսության, սխրանքի պատմություններով, այս մարդիկ ուրացմամբ ուղակի, իրենց վախկոտության, ապիկարության, եւ այն մյուս բաները չեմ ասում, այդ պատճառով ուղղակիորեն հանձնեցին, մեր կյանքից սպառեցին, մեզ դարձրեցին այդ ժառանգության այդ ուղղակի հիշատակով ու կարոտով ապրող ժողովուրդ, և դեռ կարողանում են երեսները բաց, թեպետ այնտեղ այլևս երես չկա, խոսել, և սա ժողովուրդ ջան, հենց մեր այսօր այս ամբողջ ժամանակահատվածում ընդվզումը, ցասումը, անհամաձայնությունը, մեր ճիճտ ու աղաղակը հենց դրա մասին են, նույն անալու մասին են մեր ժառանգության հետ, և այդ ճանապարհի խոչընդոտը այս մարդիկ են իրենց ղեկավարով, ցավոք սրտի այդպեսը, այսօր մենք մի բուռ ու մի բռունցք դարձած պիտի գործեինք արտաքին թշնամու դեմ, դա է եղել մեր կրեդոն, մեր հավատամքը, ոչ հակառակը, բայց ինչ տարբերություն արտաքին թշնամու և ներքին թշնամու միջև, ինչ տարբերություն, մեկը զենքով, զորքով, մեկ ուղակի նրա առջև ծնկած են գալիս մեր տուն և եկել մեր տուն, և այո, մեր ամրոցը իրենք ամեն գնով փորձեցին պայթեցնել, չստացվեց, բայց ներսից արեցին դա, ներսից, և ներսից էլ պետք է հարցերը լուծվեն մեր, ոչ դրսից, ոչ դրսից, ոչ թելադրանքով, ուրեմն ոչ թելադրանքով, ոչ պարտադրանքով, այլ մեր կամքով ու ցանկությամբ, մեր ջանքով ու ձգտումով, մեր նվիրումով ու զոհաբերությամբ, անկախ նրանից, թե այս մարդիկ ինչ են ասելու և ինչպես են ասելու, այսօր այո շատ կարևոր վճռական օր է մեզ համար, ժողովուրդ, չափազանց կարևոր, չափազանց, մենք ամիս առաջ, 40 օր առաջ, գրեթե մեկ օր պակաս, տավուշից քայլելով գալով, մեր ժողովրդի ցանկությունները, իղձերը մեզ հետ ծրարած, ամբարած, անկախ բոլոր դժվարություններին,
հալածանքներին, հարցակումներին, ամբողջ աղբը, որ թափվել է մեզ վրա, ամբողջ, ամբողջ, ինչ աստիճանի ու ծավալի ուզեք, մինչև այսօր, առանց ամաչելու, ամենաստոր աստիճանով, բոլոր են ցածրակարգ, են ստոր, նվաստ աստիճանի վրա, ինչ տեսակ խոսքեր ու բարբաջանքներ հայտնելով, մեզ վրա, մարդկանց վրա, ովքեր հայրենիքի, ովքեր պետության, ովքեր արժեքների կրողներ են, ովքեր դուրս են եկել, ընդվզելու, աղաղակելու, գոչելու, աշխարհին ցույց տալու, որ մեռած չեն։ Այս մարդիկ կասկածել են մեր համառության վրա, կասկածել են մեր կամքի վրա, կասկածել են մեր համոզմունքի ու հավատքի վրա, կասկածել են անընդհատ, տևապես, իրենց համեմատ, մեզ համեմատել են իրենց հետ, իրենց նվաստ, վախկոտ, ստախոս վիճակ հետ, այո, ես ցավով եմ ես բարերը արտասանում, ամոթ է ինձ, որ ես ես բարերը խոսում եմ և խոսել եմ, իսկապես, ներեխություն եմ խնդրում ձեզ, բոլորի, ես տեսակ նկարագիր ու բնութագիր տալու համար, ես ինչ չեմ արգում դրա համար, հավատացեք, չեմ արգում, խոսելուց հաջորդ վարկյանին զղջում է գալիս մտքիս մեջ, բայց ինչ անեմ, որ իրականությունը դա է, ոնց կարող եմ դրա շրջանցել ու անդրանցնել։ Սա մեր մարտնը, մեր համառ պայքարնը, այո մեր ազատագրական պայքարնը, և իրավունք չունի ճշմարտության, արդարության, հաշտության համար այսքան ժողովուրդ և դեռ բազմապատիկ էլ ավելի պայքարի դուրս եկած այլ կերպ լինի, չի կարող այլ կերպ լինի բացի հաղթանակը, և այդ հաղթանակը անձնական չի, այդ հաղթանակը հայոց պետականությանը, հայոց պետությանը, հայ ժողովրդինն ամբողջության մեջ, գիտակցող և չգիտակցող։ Այդ հաղթանակը հենց ես ոստիկաններինը, որ ձեր դիմաց կանգնած են, և այո նրանցից ոմանք էլ պատրաստ են մահակներ բարձրացնելու, մեզանից մարդիկ գողանալու, հենց իրենցը նաև ես հաղթանակը, իրենցը, որոնց դեմքենին խոսելուց մարդիկ գիտեն ինչի մասինը, գլուխները կախ, ամաչում են նույնիսկ նայելուց, որոնք պարտադրանքի տակ են ապրում, որոնց սովորեցրել են աշխատավարձ ստանալ, միայն, մոռանալ ինքնություն, մոռանալ ընկերություն, մոռանալ բարեկամություն, մոռանալ արժեքներ, մոռանալ պետության ծառայություն, բայց փառք Աստծու, որ այդ ստվար շարքերի մեջ ընդամենը փոքրիկ չնչին, չնչին փոքրամասնություն են այդպես մտածողները, և իրենց համար ևս այդպես, այո այսօր դեմ դիմաց կանգնած ենք մենք, ում պատճառով, նրանց, ովքեր այս ցանկապատի ծայնքում ծվարած մեծ-մեծ խոսում են, քիչ առաջ լրագրողներին եմ ասել, ինչու եք թաքնվել մարդկանց թիկունքում, ինչու եք ես մարդկանց մեջքով ձեր հարցերը լուծում, իբր թե ձեր հարցերը լուծում, ինչու, և հանել են ես մարդկանց իրենց հարազատ ընտանիքների դեմ, այս սա է իրական դավաճանությունը, սա է իրական դավաճանությունը, և հպարտ են զգում, և դեռ կրակելու մասին են խոսում, խոսեք, ասում էին, տեսեք սուտը ամեն ինչի մեջ, ասում էր, այլևս պշալարեր չեն լինելու Հայաստանում, դրանք ժանգոտելու են, այլևս ջրցան մեքենաները ծաղիկ ջրելու համար են, հիմա ուր են այդ պշալարերն ու ջրցան մեքենաները, ինչու են այդ, դե սուտը, հասկանում եք, այս մարդիկ տաննել են սուտ խոսում իրար,
չեն կարող չխաբել։ Իրենց անձնական կյանքում էլ են խաբել, հրապարակային կյանքում էլ են խաբում։ Եվ խաբում են ու խաբում են։ Եվ խաբելու են, եթե մենք այդ ձեռքը չբռնենք եւ դիմացը չառնենք, եւ առնելու ենք։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։